նենց եմ կազմել ես իմ դասախոսությունը, որ ձեր արդեն իմացածը, հա, մի քիչ ավելացնեք հայկական ժամանակակից արվեստի, մոդեռն արվեստի եւ ժամանակակից արվեստի իմ կարծիքով կարևոր հեղինակների հետ ծանոթանալով եւ ուրեմն հատկապես այն արվեստագետները, որոնք իրենք Հայաստանում կարողացել են արվեստի միջավայր ստեղծել ու գիտեք, որ այսօրվա Հայաստանը անկախացել է 18 թվականին 1900 դրանից առաջ Երևան քաղաքը այդքան տենց կարևոր տեղ չէր արվեստի իմաստով եւ ընդհանրապես այս մեր ռեգիոնը, որովհետև հիմնականում գտնվում էր իսլամական երկրների ազդեցության տակ, այնտեղ արվեստը շատ դանդաղ էր զարգանում եւ զարգանում էր մայրաքաղաքներում, ասենք Կոստանդնուպոլիս, ինչ որ իմաստով Թեհրան կամ նրա կովկասյան ուրեմն կենտրոն Թիֆլիսը, որը հետո ռուսական ուրեմն ազդեցության պատճառով էլի շարունակեց մնալ կենտրոն, ինչևէ, բայց ուրեմն արվեստի հիմնական ուրեմն կենտրոնները դա Մոսկվան էր, Պետերբուրգն էր։ Երևի մնացած գիտեք դուք, ասենք թե Այվազովսկի եւ այլն այդ արվեստագետներին, ռոմանտիկ, կլասիցիստ։ Մենք այսօր կխոսենք մոդեռնիստ արվեստագետների մասին, որովհետև հայկական արվեստը Հայաստանի արվեստ է։ Միանգամից սկսվում է իբրև մոդեռնիստական արվեստ։ Եվ բնականաբար ամենահայտնի դեմքը այդ արվեստի Մարտիրոս Սարյանն է, որը ինքը չէր ծննդով Հայաստանից չէր, հա, ծնվել էր Ռոստովում եւ սովորել Մոսկվայում, բայց նաև մեր ուրեմն Գերբի դրոշի հեղինակն է, ուրեմն շատ կարևոր արվեստագետ։ Իմ կարծիքով նրա մինչև առաջին համաշխարհային պատերազմի շրջանի գործերն են ամենակարևոր ու լավ կլինի, որ դուք ուսումնասիրեք, ավելի տեսնեք այդ գործերը եւ նաև ուզում եմ ասել, որ Մարտիրոս Սարյանը մի շրջանակի արվեստագետների մի շրջանակ կար Մոսկովյան, որի անդամ էր ու սերով տենց ավելի հակաակադեմիական նկարիչների հետաքրքիր է նաև անպայման պետք է իմանաք, որ Սարյանը դեռ շատ հայտնի, երբ որ իր մասին ուրեմն Մաքսիմիլիան Վալոշինը մի տեքստ գրեց, որտեղ համեմատելով ֆրանսիացի նկարիչների, Մատիսի, հա, այդ տիպի նկարիչների հետ ասեց, որ Մարտիրոս Սարյանը ոչ թե օրիենտալիստ է, այսինքն արևմուտքում ապրող մարդ, որը սիրում է արևելքը, այլ հենց արևելքցի արվեստագետ է, շատ հետաքրքիր մարդ է, ուրեմն Մաքսիմիլիան Վալոշինը երկար ժամանակ ապրել էր Փարիզում, շփվել էր համարաբոլոր ուրեմն տենց առաջադեմ արվեստի կամ փիլիսոփայության, հոգևոր փնտրումների տենց մարդկանց հետ 5 թվականին երևի գիտեք Արենոտ այդ գիրակի կոչված է, ժամանակ եղել է Պետերբուրգում, ցնցվել է իր քաղաքական հայացքները ավելի վեր էր, հա, ոչ մեկի կողմը չէր եւ ավելի կարելի ասել մետաֆիզիկական պատկերացումներ ուներ ու որոշում է գնալ Ղրիմում մի հատ տեղ կար, որը այսօր կա Կոկտեբել անունով, այնտեղ ուրեմն տուն է սարքում, որը դառնում է արվեստագետների հավաքվելու տեղ, կենտրոն Կոկտեբելը։
Միջև կյանքի վերջ, ընդեղ անդադարվեստագետներ էին գնում, ուրեմն պիեսներ են բեմադրել, բանաստեղծություններ են գրել, բոլոր հայտնի է թվերի, որ կոչվում է Սերեբրինի վեկ, արծաթե դար։ Այդ արվեստագետները Չեխովը եւ այլն հետագայում, ուրեմն, նախ ուզում եմ ասել, որ այդ տեղը դառավ նուդիստական պլաժ, այսինքն որովհետև նուդիզմը գիտեք բնապաշտներ են իրանք եւ եթե դուք Սարյանի տենց գրքեր կա տպած արվեստի մասին Սարյանը, այնտեղ մտավորնակ միտք ունի, չէ՞ Սարյանը, մարդը բնությունը մարդ։ Հա, ուրեմն այդ բնապաշտությունը շատ կարևոր է իրենց համար, նաև խաղաղության կողմնակից լինելու։ Դուք չեք տեսին Մարտիրոս Սարյանի մոտ պատերազմ արտահայտող նկարներ, չնայած իր որդին երկրորդ համաշխարհային ժամանակ զոհվել է, բայց նա ասենք նկարում էր ծաղիկներ։ Բայց մի հատ ունի կարմիր, հայկական կարմիր բանակը Ուրեմն երկրորդ կարևոր նկարիչը, որի մասին ուզում եմ անպայման իմանալ, Գեղիշե Թադևոսյան։ Հիշում եք Վարդան Ջալոյան, որ պատմում էր ու ասում էր ամբոխի եւ անհատի, հանճարի, հարաբերության մասին, մոդեռնիստների, ասենք, մասին շատ տիպիկ ուրեմն այդ տեսակ մի աշխատանք մեր պատկերասրահում է գտնվում ու ես ամեն անգամ որ ես գործը ցույց եմ տալիս գործը արված է 1908 թվականին, այսինքն ավելի շուտ քան այն մարդը, որին հիմա ցույց կտամ այդ պոետը, Կարադարվիշը, սենց կերպարք ունենար, համենայն դեպս երևի բանաստեղծների նկարիչների մեջ եղել է ինչ-որ տենց կապեր Թիֆլիսում եւ օրինակ նայեք, թե ոնց է պատկերում պոետին Գեղիշե Թադևոսյանը, լրիվ մերկ, բնության մեջ եւ ծաղիկների, ծաղիկներով, ինչ-որ իմաստով ոնց որ արագեղեցիկ։ Անպայման ուրեմն գործը եմ ցույց տալի, որը շատ հաճախ չեն ցույց տալի։ Տենց, բայց պետքա դուք անպայման իմանաք։ Ուրեմն շատ կարևոր մի արվեստագետ Կարադարվիշ, առաջի ֆուտուրիստ, ուրեմն պոետը, ֆուտուրիստը Կովկասում։ Գագիկը շատ լավ պատմում էր ֆուտուրիզմի մասին, ես մի բան ուղղակի ասեմ, այս ռուսական ֆուտուրիզմի եւ կոնկրետ հենց Կարադարվիշի, որովհետև Կարադարվիշը ավելի կապված է ռուսական ֆուտուրիստների, Բորլյուկ, Մայակովսկի եւ այլն։ Ուրեմն սրանք մի քիչ ավելի դադայիզմին էին մոտիկ, այսինքն եթե ֆուտուրիզմը, իսկական ֆուտուրիզմը, եթե հիշում եք, դա պատերազմի ովքեր կորչ են կանայք կեցե պատերազմը, ապա մեր ֆուտուրիստները, հատկապես Կարադարվիշը, լրիվ հակառակն էր, կեցե կանայք, կորչի պատերազմը, եւ մեծ այդպես խաղաղասեր էր, էլի քաղաքականության առումով իլիամ վեր էր դասում, այսինքն ոչ կարմիրների կողմից էր, ոչ սպիտակների կողմից էր, դրա համար դուժեց եւ 24 թվականին նրան դատապարտեցին բոլշևիկները, արգելեցին, որ չտպվի ոչ միտեղ, ուրեմն ֆուտուրիզմը ունի մի հետաքրքիր տեսակ մեթոդ, Խլեբնիկովի մեթոդն է, դա կոչվում զաում, մտքից անդին, անդր մտային, ուրեմն անդր մտային սիրուն է հնչում հայերը, նայեք, որ կարդում եք ոնց որ հասկանում եք, չէ՞, ճախրի ճախր, բռներ ի քախր, լուրեր ի լուր, մտեր ի փուր։ Մի խոսքով ինքներդ կարող եք sense բաներ անել, գրականությունը շատ դժվար է մոդեռնացվում։ Գրականություն կարելի է ասել դա մի ողբերգություն է, որ անդադ լացալին է մոդեռնիզմի վրա։ Եվ հիմնականում
հենց հատկապես Ջալոյանի լեկցիայից կարող էր ձեր մոտ տպավորություն առաջանալ, որ ինչ որ մի ասես նեղ մի տեղ է այս մոդեռնիզմը կամ հետո contemporary-ին, հա, postmodern-ը, ու անընդհատ այդպես ոնց որ Միքայելսկում դուս եք թռնել մոդեռնիզմից, հա, իբրև ստեղծագործող, ձեր մոտ կարող է այդպես խնդրեմ առաջանա, թե ինչ անեք, որ լինի ժամանակակից, ես նայեք, մի հատ գործ եմ նվիրել բանին, Կարադարվիշին, որ ինքը որտեղ ասում էր, որ ինքը անարխիստ է, հերոսը նա է, ով փողոց դուրս կգա մերկ, անիմաստ, անամբող, թոթափած վրայից հազարամյա մարդկային զգեստը, կապուստը, կանոնը։ Ուրեմն, նայեք, այդ բախումը հասարակության հետ, ինչքան է որ տարբեր ստրատեգիաներ են եղել, ասենք ռեալիստ արվեստագետները, ոնց որ Կուրբեն, մի տեսակ բախում ունեցել, նույնիսկ ռոմանտիկ Էժեն Դելակրուան, ռեալիստը մի տեսակ, իմպրեսիոնիստները այլ եւ այլն, այսինքն այս տեսականացման առումով, ուրեմն ես կարծում եմ, որ ավելի, հա, ինչի որոշեցի շատ նկարներ ցույց տալ, որ դուք չխճճվեք ուրեմն տեքստային եւ տեսական բաների մեջ, սահմանների մեջ, շատ լավ էին ձևակերպումները Վարդանի Ջալոյան, բայց հատկապես Նազարեթը ինձ թվում է շատ այնց ոնց որ ոչ մի բան չէր ցույց տալիս ու միայն խոսում էր ու մտքի, հա, վրա էր շեշտը դնում Այդ դեպքում արվեստագետների մոտ հատկապես մոդեռնիզմը ուսումնասիրող, հա, արվեստական նոր իմացող արվեստագետի մոտ առաջանում է բան, որ ինքը պետք է ինչ-որ նորություն անի։ Մի հատ նենց բան պետք է անի, որը չի եղել իրանից առաջ։ Եվ դա կաշկանդող մի բան է, ես սա ուզում եմ ցույց տալ, որ տեսեք, ես նույն ձևի տենց ոնց որ կրկնել եմ, հա, իր միտքը դրել եմ, պերֆորմանսեր, ուրեմն այդտեղ, նաև Մի խոսքով էլի վերադառնանք մեր դասականներին, Երվանդ Քոչար, գիտեք, Երվանդ Քոչարի արվեստագետ, նա եղել է Թատևոսյանի աշակերտը Թիֆլիսում, հետո որոշել է գնալ արտասահման դառնալ համաշխարհային արվեստագետ, սկզբից գնացել է Մոսկվա, հետո արդեն 20-ականների սկզբին Փարիզ, Այս աշխատանքը արված է Փարիզում, բայց ամեն դեպքում շատ հետաքրքիր, որտեղ շատ քիչ են հայ արվեստագետներ, Սփյուռքում ապրող կամ Հայաստանից գնացած արվեստագետներ, որոնք ազատամիտ են։ Դες մի հատ խնդրեմ կա, այսինքն դուք կարող եք լինեք ազատամիտ, գնաք Լոս Անջելես, դառնաք ահավոր կոնսերվատոր, ընկնեք նոստալգիաների մեջ։ Ուրեմն Քոչարը այդ տարբերություն։ Այդ մարդկանց, այդ արվեստագետների հակառակը փնտրում էր նորը, փնտրում էր այն տեղերը, որտեղ ստեղծվում է նոր արվեստ, դե իհարկե դա Պիկասոյի շրջապատներ, ուրեմն Մեսենժե, չգիտեմ, Դյուշանը կար, այդ շրջապատում նրանք միասին գրել են նաև մի մանիֆեստ, այդ մանիֆեստի տեքստի հետ կարող եք ծանոթանալ, թանգարանում էլ կա, դեմենսիոնիզմի մանիֆեստ, հա, որը անիմաստ իհարկե մի բան էր, տենց շատ անցավ կողքից, այդքան հետաքրքիր չէր, որտեղ եթե Գագիկին լսել է, Գագիկ լավ է բացատրում շարժման դերը եւ այլն, հա, այդ տեսակ բաները, որը կար ֆուտուրիզմում, որը կարևոր է, ոնց էր։ Լավ, բայց Քոչարը այդ ժամանակ այս տեսակ գործեր էր անում, նկարչություն տարածության մեջ, այս գործը գտնվում է Պոմպեդուում, Պոմպեդում Փարիզի ժամանակակցարվեստի թանգարանն է եղել, որ գնաք, անպայման գնայեք եւ կարծում եմ չեք գտնի այս գործը, որովհետեւ այլևս էլ չի ցուցադրվում։ Գիտեք, մի հատ խնդրեմ ունի Քոչարի արվեստը, որ ինքը էկլեկտիկ է։ Այն իմաստով մաքուր, ինչ իմաստով, որ իր ժամանակակիցներն են, այսինքն եթե դու ասում ես, որ նկարչություն տարածության մեջ,
բայց հետո կեղծ տարածություն է ստեղծում մակերեսի վրա, արդեն ինչ-որ մի հատ կոնֆլիկտ կա, այդտեղ դուք նկատում եք, որ այնտեղ ձիա նկարել, ինչ է, բայց ինքը իհարկե մեր մոտ ավելի հայտնի է այս մի գործով, Սասունցի Դավիթը, որը ռեպրեսիաների արդյունք է իրան ճնշում էին և ինքնահաստատվելու համար, որ ինքը պրոֆեսիոնալ է, քանդակել է այս գործը, նմանություն տեսնելով Սասունցի Դավիթի և կավբոյների մասին կինոները շատ պոպուլյար էին այն ժամանակ, երեխեք։ Եվ այդ կավբոյների, հնդիկների այդ տեսակի թեմաներով ֆիլմերի ազդեցությամբ։ Ուրեմն նփակը գիտեք նոր փորձական արվեստի կենտրոնի դիմաց մոտ 10 տարի է, արդեն վերականգնվեց այս գործը, այսինքն այս տիպի քանդակ Քոչարը բաց տենց տարածության մեջ Երևանի չուներ եւ ահա տենց մի հատ գործ մեծացրեցին, դրեցին, մարդ քաղաք, մելանխոլիա, ինքը անդադ տենց մելանխոլիա տենց էր կոչում, ուզում եմ ցույց տալ, որովհետև հիմա գիտեք, որ մենք պատերազմի մեջ ենք, ուրեմն արհավիրքները պատերազմի տենց մի հատ գործ ունի Քոչարը, 62 թվականին արված, ուրեմն Քոչարը այն արվեստագետներից է, որը Պիկասոյի, տենց այդ գիծնա, և ակնհայտ երևում Գերնիկայի հետ այդ մրցակցությունը, Պիկասոյի Գերնիկայի հետ մրցակցությունը, ինչ խոսք իհարկե ավելի տենց սյուրեալիզմի էլեմենտներ կա, Սալվադոր Դալին մոտիկ, ստեղից կոմիկ վրա սենց հորիզոն է երևում, Մի խոսքով Երևան Քոչարը Երևան քաղաքի համար այդենց շարժվող Փարիզ էր մի հատ և ուր գնում էր իր շուրջ միշտ հավաքվում են երիտասարդներ նույնը ձեզ ասեմ Սարյանը, ուղղակի Սարյանը այդքան կաֆեներում չէր նստում ավելի շատ արվեստագետներ գնում էին Սարյանի արվեստանոց, Սարյանի մոտ իսկ Քոչարը Փարիզի այդ տրադիցիայով սրճարաններ և այլը, իմիջայլոց, դա է միգուցե պատճառը, որ մենք ունենք այդքան բացօթյա սրճարաններ, նաև երևի Կոստանզարյանը, որը նույնպես Փարիզից էր եկել, մի խոսքով, ուրեմն այս արվեստագետները, ինչպես նաև, որ մի քանի ճարտարապետներ, Գիտեք Եղժե Չարենցին, անշուշտ անպայման գիտեք, որը փորձեր արել լինել ֆուտուրիստ, շատ անհաջող ձևով, որովհետև ինքը շատ ռոմանտիկ էր և սիմվոլիստ, ու իր վեճը կամ իր համեմատությունում հետ, որ ինքը համեմատվում էր ավելի շատ Տերյաններ, և ինքը տենց էլ չեն հասկանում ինչ է ֆուտուրիզմը, բացարձակապես չեն հասկանում, իր այս ընկերներն է, Հալաբյանն ու Մազմանյանը, մեծ արագությամբ, ստեղ փորձում են, ուրեմն լև կոչվող մի հատ շարժում ասենք, խմբավորում կար, Մայակովսկի և այլն իրանք, կոնստրուկտիվիստները, ու 24 թվականին փորձում են ամսագիր ստեղծել, այս ամսագիրը կոչվում էր ստանդարտ, իբրև թե մերժում են արվեստը, իբր նոր արվեստ պիտի լինի, կոմունիստական արվեստ, բորշա գլուխները, ոչինչ չեն հասկանում, ինչ են ուզում, Համենայն դեպս ունեին այդ տեսակ մի հատ, քանի որ իրանք պետական էին, ասենք այնտեղ Կարադարվեշին արգելել էին, ում կուզենք արգելեն, ում չեն ուզի չեն արգելի, իմիջայլոտ բոլշևիկները այդ տիպը, ընդհանրապես ձախերը և կոմունիստներ, միանգամից ասեմ, իրանք ուզում են երջանիկ ճամբար ստեղծել, եղել եք ճամբարները բուջուր ժամանակ, իմ պատկերացեք մի հատ երջանիկ ճամբարա, ու այդ ճամբարում զեն մտքեր են գեներացվում, ու բոլոր ամեն ինչ ընդհանուր է և այլն սենց, հետո հանկարծ մեկ էլ Լենինը մեռնում, պատկերացրեք 24 թվականին և ճամբարի ուրեմն դիրեկտորի փոփոխությունից մի անգամից ամեն ինչ փոխվում է։ Ստալինը
Չենք կարող վստահ լինել անձամբ հենց Ստալինը տենց է ասել, թե չէ, բայց Ստալինի զիմլյակները, գիտեք, զիմլյակները ինչ են, կովկասցիները, որոնք օգնեցին իրան դառնալ առաջի քարտուղար։ Այս կովկասցիները, այդ թվում երևի Միասնիկյան եւ այլն, ոչ Չէ, ով է, չգիտեմ կոնկրետ ասում, որ ես բառեք ես ամսագրերը, Միասնիկյանն ասում, հա, ասում է, որ, հա, լագերի ուրեմն դիրեկտորը ասել է, որ մենք Պուշկինն է մեզ պետք, թարգեք ես ֆուտուրիզմ պետք չի, Պուշկինի նման, ինչի Պուշկին, որովհետև Պուշկինը գիտեք, դեկաբրիստ է եղել, հետո Դավաճանել է դեկաբրիստ, նրանց էլ ցարի կողմը, դա շատ լավ տենց բան էր, այսքան ընդդիմադիր արվեստ պետք չի մեզ, անցեք մեր կողմը, հարցերը հետո։ Ինչ է, այս ամսագրի 4 օրինակ մնում, մնացած բոլոր վառում են և Արևշատյան Ռոբոյին երեխեք գիտեն, ուրեմն ես խորհուրդ եմ տալի, որ Արևշատյան Ռոբոյին էլ ուրեմն լեքցիաները կա եւ այլն իմանաք, որովհետեւ այնտեղ ասեցի չէ Հալաբյան եւ Մազմանյան, դրանք ճարտարապետներ են։ Ուրեմն հա, իրանք տենց ուսումնասիրություններ են, հատկապես Ռուբեն Արևշատյան, դրա լավ տենց նեղ մասնագետն է, սովետահայ մոդեռն, ուրեմն այդ ճարտարապետության, իրանք ուսումնասիրություններ ունեն, ուրեմն այս գրողների հանգստյան տունն է, որի ճարտարապետը Գևորգ Քոչարն է, էլի կոնստրուկտիվիստ, ուրեմն ճարտարապետ, որը տուժեց, ուրեմն այդ բախումից ստալինյան, այսպես ասած, բարոկկո եւ կոնստրուկտիվիզմ, այս տեսակ մի հատ վեճ կար, հաղթեց ստալինյան բարոկկոն, որը ներկայանում է իբրև Թամանյան, Թամանյանի տեսքով մեր մոտ, այն որ ամեն տեսակի խաղողը, նուրը եւ այլն զարդեր, չգիտեմ ինչեր, արկաններ, ավելորդ հարուստների տներ։ Մի խոսքով Թամանյանի, հա եւ ուրեմն բանի վեճը շատ հետաքրքիր վեճ է, կոնստրուկտիվիստների, եթե թվերը նայեք, ընդերել մա թվերը 55-ից 91։ Հա, այսինքն այս նոր շրջանի, ուրեմն, երբ որ Ստալինը մահանում է 53-ին, ուրեմն, պատկերացրեք ռեպրեսիաները սկսում 24-ից, 1924 թվից, ավելի են ուժեղանում, քիչ, տարօրինակ ձևի 47 թվին հասնում է պիկին, այդ ռեպրեսիաները, այն որ արդեն Մարտիրոս Սարյան, բոլորին, Շոստակովիչ, Արամ Խաչատրյան, արդեն քիչ ամեն ինչքան տաղանդավոր մարդ կար, բոլորին հանեն Դավաճան։ Գնա ժողովրդից սովորի։ Պատկերացնեք անամոթության աստիճանը, որ կարելի է Արամ Խաչատրյանի ասել, գնա ժողովրդից սովորի, ազգայինը ինչ է։ Ուրեմն իմացեք, ազգայինից հենց խոսում են, դրանք բոլորը KGB-ի կամ NKVD-ի այդ բանի լագերում ինչ են լինում։ Հա, ժողովրդական։ Հա։ Դե մենք որտեվ հին ազգ եք, մեր մոտ ժողովուրդ է, ազգ բարերը հոմանիշները։ Լավ սպասեք, ես ավարտեմ հետո հարցեր կտակ, իմ ծայրահեղական մտքերը է տեսակ են։ Ինչ է, ուրեմն Ստալինի մահից հետո, Ստալինը մահացել է 53 թվականին, որը ժամանակ Խրուշչովն է գալիս, որ հռչակում է ձնհալ, և այդ ձնհալի ժամանակ, մեր մոտ բացվում մի ցուցահանդես 62 թվականին, որը ինքը վերնագրի մեջ չկա այդ տեսակ բան, ուղղակի գրածած ցուցահանդես, բայց արվեստի պատմության մեջ մնացել է իբրև 5-ի ցուցահանդես։ 5 արվեստագետների ցուցահանդես,
ուրեմն դա Մինաս Ավետիսյան, Ալեքսանդր Գրիգորյան, Լավինյա Բաժբեյոկ-Մելիքյան, Հենրիկ Սիրավյան եւ Արփենիկ Ղափանցյան։ Այս են այդ արվեստագետները, ժամանակ ուրեմն մորուք չունեին, այլ բեխերով էին։ Էլի մի հատ ֆոտո ցույց տամ, այդտեսակ տենց այս 5 արվեստագետներն են եւ իրենց արվեստաբանը, որը վերջումը պապկայով, տեսնեք ոնց որ սենց բաներնի։ Ով է դե ասեք։ Հենրիկ Իգիցյանը։ Այս արվեստագետները բնականաբար ուրեմն էլի քննադատվում են տենց։ Այսինքն եթե մի բան բացվելանկարների միությունում երեխեք, իմացեք, որ արդեն ինչ որ մի ցենզուրա անցել էր եւ այդ տեսակ տես քննադատել հնարավոր չէ, բայց որ ընդհանուր Խրուշչովի գիծն էր քննադատվում, ավելի կարծր ստալինիստների կողմից, պետք էր ուրեմն անպայման ստեղ են տեսնել ինչ որ տենց բաներ, որ այս մեկը ինչ որ շատ ֆորմալիստ է դարձել, ինչ որ շատ է համահանում եւ տոճկեցին, ավելի կենտրոնացան Մինաս Ավետիսյանի վրա, որ հենց ամենաապազգայինը Մինաս Ավետիսյանն, ամենաանբարոյականը, որ ծնողների երեսին ինչ որ բանը գույներ է քսում կարմիր կապույտ, թխում է Գոգենից, չգիտեմ ինչ ասես։ Այն որ մի ժամանակ տենց ուզում էին, ասենք Սարյանի մասն էին ասում, երեխես եկը նկարի։ Ես գտա вообще նկարիչի, կարծեմ Ջավարյանը ասեց, որ այդ թվերի վեճերից էր, ռեալիստների և մոդեռնիստների։ Ուրեմն բնականաբար այդ ճամբարի պահակները, չգիտես ինչի, անընդհատ ուզում էին, որ լինի ավելի հիմիկո հարուստների նման, բարոկո պետք է լինի։ Իրանց պետք է Ռեմբրանդտը նկարի, էլի կամ Վան Դեյկը, Տիցիանը։ Այդ ինչ են, ծռմռում են եւ այլն։ Ինչ ևէ, ուրեմն այս արվեստագետները, որպեսզի այդ սոցիալիզմի պրեսից, ճնշումից ազատվեն, արդեն այդ 5 ցուցահանդեսից հետո անընդհատ մտածում են, թե ինչ անել, որ մի հատ տեղ լինի, ազատ տեղ, որտեղ արվեստագետները ցուցադրեն ոչ թե պատվերով արված աշխատանքներ, այլ այն աշխատանքներ, որ իրանք համարում են արվեստի գործեր։ Հիշում եք Վարդան Ջալոյանը, որ ասեց, որ մոդեռնիստ արվեստագետը ինչ որ իմաստով հասարակությունից հեռու մարդ է։ Այսինքն սոցիալիստները անընդհատ այդ տեսակ իբրև թե հասարակության մեջ, ինչ տրակտորիստներ էին նկարում բաներ ամբողջ կուսակցության, բայց իբր նկարում են այսօրվա տենց նորություններ, թերթի նորություններն են ձևավորում ոնց որ թե էլի։ Իսկ դրան հակադրված ժամանակակից արվեստագետը ասենք կարող է նատյուրմորտ նկարել։ Բնա նկար, սովորական։ Բայց գունային հարաբերությունները, չգիտեմ, այդպես կոմպոզիցիոն հարցերը կարևորելով, ուրեմն հիշում եք, որ ասեցի Մարտիրոս Սարյանը բնապաշտ էր եւ այլն, երեխեք 19-րդ դարում, հատկապես 19-րդ դարի վերջում, 20-րդ դարի սկզբում կար մի հատ այնց կեղծ գիտական պատկերացում, որ իբր ազգերը իրանց բնության հետ շատ կապված են, եւ բնությունը sense անմիջականորեն ձեզ տալիս է, ասենք լավ լսողություն կամ լավ գույնի զգացողություն, լավ պարելու ռիթմի զգացողություն, ինչ որ sense բաներ, էլի իբր կապված են։ Օրինակ հյուսիսային ազգերը իբր լավ ռիսունը կունեն, տենց չոր, հարավային ազգերը լավ գույնի զգացողություն ունեն։ Մի խոսքով ինչ որ այդ տեսակ ծնդաբանական տեսություններ շատ կայի, եւ կարելի է ասել, որ սարյանիստական գիծը, իսկ 5-ի ցուցահանդես դա այդ սարյանիստական գիծն էր, ավելի ուրեմն կապված էր այդ մետաֆիզիկական պատկերացումների հետ, որ ցես մարդը ծնվում է Հայաստանում, մի անգամից գույնի զգացողություն, բարձր գույնի զգացողություն, եւ Հենրիկ Իգիցյանը շատ էր սիրում այդ տեսությունը, ինքը արվեստաբան, բայց ավելի շատ բանավոր արվեստաբան, միջավայր ստեղծող արվեստաբան,
իրան ասում են գործիչ, վերջը ստացավ վաստակավոր գործիչ, իհարկե, ու քիչ ունի տեքստեր գրված, ստեղ ինքը մորուքով արդեն տեսնում եք, գիտեք, որ ուրեմն բացել է նաև մանկական կենտրոն, որովհետև հայ երեխաներն էլ ունեն շատ լավ գույնի զգացողություն, և ուրեմն արվեստագետների հետ միանգամից առաջանում էր կոնֆլիկտ, ինչ խոսք, ու հատկապես կոնֆլիկտ առաջանում էր աբստրակցիոնիզմի վրա։ Մոդեռնիզմը իր դրամաբանության մեջ, որովհետև մոդեռնիստական նկարչությունը ինք փնտրում է մաքուրը, մաքուր նկարչությունը, հետևաբար ազատվելով ամեն տեսակի լիտերատուրշինայից, տեքստայնությունից, անպայման պետք է գար աբստրակցիայի, և պարզա, որ այս արվեստագետները 5-ի ցուցահանդեսից հետո ժամանակակից արվեստի թանգարան եւ այլն։ Այս արվեստագետներն էլ տրամաբանական է, որ պիտի հանգեր աբստրակտ արվեստով։ Բայց չգիտես ինչի սովետական միությունում աբստրակցիոնիզմից վախենում էին սարսափելի ձևով։ Դա իրանց համար մի ուրեմն կուսակցության համար, կուսակցությունը անպայման կապված էր ռեալիզմից։ Հիշում եք Ջալոյան Վարդանը ձեզ բացատրեց, թե ինչի, որովհետև ռեալիստ արվեստագետը հասարակությունը փոխելու, հասարակության հետ աշխատելու ուրեմն տրամաբանության մեջ է։ Իսկ թե դա ինչպես կանես, ասենք թե դրա, ասենք որակյալ կլինի նկարը, լավ նկար կլինի, թե վատ նկար կլինի։ Հասարակությունը փոխող ուրեմն ճամբարի ղեկավարներին այդքան չէր հետաքրքրում, նկատել եք, մինչև հիմա չի հետաքրքրում, այսինքն եթե դուք ուզում եք ինչ-որ մի բան անեք, որը հենց հիմա պետք է դուրս գաք, միտինգի, կարող ֆլոու մաստերով մեծերի գրեք, ինչ կարևոր է լավ, ասենք որակյալ շրիֆտ լինի կամ ճաշակ լինի կամ ինչ-որ մի բան։ Իհարկե, նաև, ես չեմ ասում, թե Իգիթյանը դեմ էր աբստրակցիոնիզմին, չէ, ուղղակի ինքը ստիպված էր հաշվի նստել, որ եթե ցուցադրի նաև աբստրակցիա, հերիք չի ժամանակակից արվեստի թանգարանը, լավ, մի կերպ ուրեմն կարողացավ նենց անի, որովհետև միայն հայ արվեստագետներ լինեն, հանկարծ ուրիշ արվեստագետներ չլինեն, թե չի, ինչ կլինի, ամբողջովին սովետական արվեստն է ուզում պայթացնի, բայց ոնց համաձայնվեր, որտեղ մի անգամ սխալվեց, ասեց երկու գտնված գույնի հարաբերությունը գեղանկարչությունն է, դարձավ պրոբլեմ։ Ինչևէ, բայց արվեստագետներն էլ շին, ասում են, ուրեմն լավ չես պայքարում, հատկապես Ռուբեն Ադալյանը, որը երեխեք 60-ական թվերին արել սենց գործեր, նայեք, ռելիեֆ ասա, մետաղյա, ուրեմն մակերեսներով, շատ լավ ռելիեֆների մի հատ շարք, սովետական ժամանակ պետք է գնանք իր արվեստանոցում նայենք, չէր ցուցադրվում։ Ուրեմն իմացեք, որ բոլոր արվեստագետները 60-ականների արել են աբստրակտ։ Այս օրինակ Մինաս Ավետիսյանի աբստրակտ, որտեղ շատ տենց էքսպերիմենտ է, ինչը հետաքրքիր, որ Մինաս Ավետիսյանը մի հատ նամակ ունի, որտեղ ինքը ասում է, որ ինքը իր պատկերացնում է աբստրակցիոնիստ։ Բայց գիտեք, որ ինքը ժամանակ 75 թվականին ավտոկատաստրոֆայով մահանում է։ Ուրեմն առաջի նկարիչը, որը ինքը իրան տենց դիրքավորեց իբրև մաքուր աբստրակցիոնիստ, դա Սեյրան Խատլամաջանն էր, ծնունդով Էլի Ռաստովից Սարյանի ուրեմն այդ ծննդավայրից, շատ հայրենասեր, ազգայնական մարդ, ուրեմն այս իրա գործն է, որ կոչվում է կարմիր, ինչ? Դե, այդ ազգայնականության ուրեմն բանը իրան շատ կարևոր էր, 72 թիվ, ուրեմն մեկ ուրիշ աբստրակցիոնիստ, Էդվարդ Խարազյան, այս գործը 70-ականներ է, Ուրեմն ես ուզում եմ տարբերությունը հիմա ցույց տալ, թե ոնց է փոխվում այդ 60-ականների սերունդի ուրեմն պատկերացումը,
նայեք, համարյա ամեն սովետական հանրապետությունում կար մի հատ երիտասարդական ամսագիր, որը տեսակ նորարարությունների տեղ էր, էքսպերիմենտների, նորարարությունների։ Բացի ուրեմն ժամանակակցարիստի թանգարանից, որը 72-ին է բացվում, 60-ականների վերջում բացվում է նաև այս Գարուն ամսագիրը և տեսմեք սենց ֆլոմաստերով հա գրած Գարուն, տեսմեք ոնց սենց ազատ նկարած, ուրեմն նկարիչը գեղարվեստական նկարիչ Ալեքսանդր Գրիգորյանն էր, իմ հայրը, և ինքը մոտավորապես մի 10 տարի եղել է Գարուն ամսագրի գեղարվեստական խմբագիր, ու մեկ էլ պատկերացրեք, արդեն մյուս սերունդը, Բրեժնևյան լճացման արդեն տարիների սերունդը, ոնց է փոխվում Գարուն ամսագիրը։ Հա, ուրեմն առաջին նկարիչը Վիգեն Թադևոսյան, բայց հետո նույն այս բանը Գարուն գրածը պահպանեց նաև Գրիգոր Խաչատրյանը։ Ինքը բովանդակային առումով էլի շարունակեց մնալ այդ նույն ամսագիրը, որտեղ էքսպերիմենտներ, տարբեր, ասենք թե գիտական, կիսագիտական, ցնդաբանական տենց բաներ էին տպում, թարգմանություններ, մեծ պատիվ էր Գարուն ամսագրում, եթե տպագրվեր, բայց այդ սերունդը չփոխվեց, չէ, այսինքն էլի աբստրակցիոնիզմն էր գերակշռողը։ Իրանց համար ժամանակակից արվեստը էլի շարունակում է մնալ աբստրակցիոնիզմը։ Ես ցույց տամ Վիգեն ուրեմն Թադևոսյանից մի աշխատանք, քիչ աշխատանքներ ունի, երևի որևէ մի տեղ դուք չեք կարող տեսնել, որ հիմա ասեմ որևէ թանգարանում, բայց կայքերում կարող եք գտնել, շատ այնց մետաֆիզիկական, հոգևոր, հա, եթե ձեզ հետաքրքրի, կարող եք նայել, ուրեմն ես այս թվականից մի հատ արվեստագետի, ուզում եմ անպայման դուք իմանաք, Համլետը Հովսեփյան, որը ապրում է Աշնակ գյուղում, բացառիկ մի հատ հետաքրքիր արվեստագետ, ինչով է ինքը հետաքրքիր նաև, որ առաջի վիդեո արտերի ուրեմն հեղինակն է մեզանում 70-ականներին արել է վիդեո ոգևորվելով Էնդի Վորհոլի մասին իմացել, երեխեք հնարավոր չէր տեսնել սովետական մեծունում Էնդի Վորհոլի գործերը, բայց տենց ամսագրերում բաներում ուրեմն ուսանող է եղել, Թերլեմեզյանի ուսումնարանի ուսանող է, ոնց որ հիմա Գրիգորն է, և տենց ոգևորված փորձել է անել շատ հետաքրքիր գործեր, պարզ գործողություններ են, օրինակ, ստեղ քորում է, գիտեք, չէ, որ օրինակ եթե ես հիմա սկսեմ ինձ շատ քորել, դուք եք սկսեք քորել, նույն ձևի, եթե ես սկսեմ հորանջել, հա, դուք եք սկսեք հորանջել, իսկ վարակեչ այս տեսակ բաներ, ժամերով, սենց հորանջում, ինքը իրան չի նկարել, այսինքն, ստեղ 76 թվական էլ մի հատ աշխատանք, իմ ամենասիրած աշխատանքն է, քարի շուրջ պտտվող մարդը, անընդհատ սենց պտտվում է քարի շուրջ, հրաշալի մի հատ աշխատանք, եթե դուք գնաք Աշնակ, անպայման գնացեք իր արվեստանոցը, Աշնակի հենց մուտքի մոտ, առաջի տներից, հա, եղել է Մոսկվայում, ուրեմն ժամանակակից թանգարանը, որ ասեցի ուներ այդ խնդիր աբստրակցիոնիստներին ցուցադրել կամ ավելի էքսպերիմենտալ գործեր ցուցադրել, դա այս 70-ականների սերունդի համար ուրեմն անդադ առիթ էր, որ տենց միցակ նեղվեն, ասեմ մենք ուզում ենք առանձին տենց մի տեղ ցուցահանդես անել եւ էսթետիկական կենտրոնում Աբովյան փողոցի վրա տեղից ցուցասրահում
Ուրեմն 82 թվականին եղավ մի ցուցահանդես, որի կազմակերպիչը Թովմասյան Վարդանն է, Եվ ցուցահանդեսը շուտ տարօրինակ ձևի կոչվում էր happening։ Վարդան ընդհանրապես տարօրինակ տղա էր, ասենք մի բան ոսից մտնում էր գլուխը, էլ ուղղել կամ խորհուրդ տալ չէր լինի։ Միանգամից կկռվեր։ Օրինակ, այդ ցուցահանդեսից հետո ինքը կռվեց Քիքիի հետ, ասել Քիքի։ Ստեղ ձեզ ծանոթա երևի Աբորյանը այ գալի վարդանը շատ հետաքրքիր արվեստագետ է։ Հիմա է ուղղակի Լոս Անջելեսում ապրում, շատ ցուցահանդեսներ է կազմակերպել, այդպես ակտիվ։ Այդ որ վեճ առաջացավ Վարդանի եւ Քիքիի մեջ, բնականաբար ես ավելի Քիքիի կողմնակիցի։ Ու տենց ասում եք դուք էլ եկեք մենք առանձին անենք, առանց Թովմասյան Վարդան, այսինքն մի բան, որ այս 70-ականներից տարբերվի։ Ուրեմն այդ տեսակ մի շարք եղավ ցուցահանդեսների կոնսերվատորիայում եւ Լուսաշխի տանը։ Դրանք ոնց որ աննկատ ցուցասրահներ էին, բայց լինում էին ցուցահանդեսներ։ Նույնիսկ համալսարանում է եղել ցուցահանդես, պետական համալսարանը։ Այդքան շատ չէ, բայց օրինակ Լուսաշխի տանը ավելի հաճախ է լինում, ժուրնալիստների տանը միշտ է լինում, որտեղ ավելի բաց է եւ փողոցից մարդիկ կարող են գալ։ Ուրեմն այս ցուցահանդեսը հայտերի գործերը, որ դուք տեսնում եք, Էդվարդ Էնֆիլդի գործերն է, որին մենք դից անում ենք կպսրել Pop-Art Edo, այս առած մորոքի մանը Սեֆնա, Երիկ Հաչատելյա, Արմեն Հաջյանը, որը այսօր անում է իր փոխելա եւ Արմեն Հոշ, այս մապրո, Վիկտոր Քիքինա։ Ուրեմն այդպես նա ցենց խումբ էր առաջացել, այսպես ասած non-conformist արվեստագետների, ով ինչքան կարող ծայրահեղ լիներ, ասենք մերժում ենք ամենտեղ, չենք ցուցադրի, ոչ նկարիչների միությունում, ոչ ժամանակակից թանգարանում, ոչ մեկը, բայց երկար չէինք դիմանում, ու ասենք թե Քիքին էլ, անտանել, տանենք գործերը, ստեղ ցուցահանդես կա, անդեր, ինչ? Չէ, չեն ցուցադրում, որովհետև մերժում էին մեզ, եւ Քիքին արդեն պերեստրոյկա էր, ասեց, որ եկեք տանենք նկարիչների միության երիտասարդական ցուցահանդես կա, համամիութենական, տանենք այնտեղ մեր գործերը, ասում էր, թող մերժեն, հետո գոնե կասենք, որ դուք մերժեցիք մեզ։ Եվ իսկապես տարան մերժեցին։ Դա 86 թիվներ, նոյեմբեր ամեսներ, եղավ քննարկում։ Երեխեք, պերեստրոյկան սկսել է 85-ի, ինչ-որ սեպտեմբերն էր, թե ինչ, արդեն գլասնես պերեստրոյկա այս բառերը կային։ Եվ քննարկման ժամանակ նկարիչների միության ղեկավարությունը դժգոհ իրանց արած երիտասարդական ցուցահանդես, որտեղ մեզ մերժել էին։ Ասում էր, որ այս ինչ երիտասարդություն եք, էքսպերիմենտներ չկա, տենց ինչ-որ ազատ շունչ չկա, չէ, որ հիմա մեր մոտ պերեստրոյկա, գլասնես, ազատ էքսպերիմենտներ, այս Քիքին ինձ sense բրթեց, ասեց, Արման, վերկաց խոսա։ Ես է վերկացա խոսացի, ասեցի, որ դուք կազմակերպել եք ցուցահանդես, դուք էլ դժգոհ եք, բայց պարզ չի, որ դուք, որ ծերուկներ եք, հին սերունդի, դուք չեք կարող անել երիտասարդական ցուցահանդես։ Երիտասարդական ցուցահանդես կարող են անել երիտասարդները։ Մուրադյան Սարգիսն շատ ուրախացավ, ասեց, ես դու էլ կանես, քեզ տալիս ենք դահլիճ, արա ցուցահանդես։ Դե մենք ուրախացանք մեր նոն-կոնֆորմիստներով, որ կարող ենք անել ցուցահանդես, բայց հետո պարզվեց, որ այդ ցուցահանդեսը ոչ թե ցուցասրահում է, այլ երրորդ հարկում, որը կոնֆերանս դահլիճ է, հիմա
այդ դահլիճը նաև ցուցասրահ, բայց այն ժամանակ դեռ կոնֆերանս դահլիճ էր։ Ու ցուցահանդեսը բացվեց 87-ի ապրիլի 10-ից մինչև 16-ը ամեն օր ոնց ինքը ցուցահանդես էր, ինքը ավելի ասենք տեղ էր, որտեղ հավաքվում ենք, խոսում ենք գրականությունից, կինոյից, երաժշտությունից եւ այդ տեսակ բաներից։ Անդադ sense քննարկումներ է 10 օր շարունակ։ Դրանից հետո այդ նույն տարին մենք ուրեմն գնացինք Պանիվեժիս այդ Լիտվայում կազմակերպել է Շավար Շատաչյանը, որը շատ էր ոգևորված այդ երրորդ հարկի ցուցահանդեսից, եթե վիդեոները նայեք, այնտեղ Շավարշը խոսում է, Շավարշը սովորել էր մեր մոտ Թերեմեզանում, հետո գնացել էր ինստիտուտ Լիտվայում եւ կազմակերպել Պանիվեժիսում մի ցուցահանդես, ամառ էր ոնց որ թե Ես քիչ չեմ երևում, բայց ասենք այս կողմի վրա երևի կա։ Վերիկնազն գալստյան, ես այս տղերքին Արշակին, Արմենին, Արայգին, դե Արմենին գիտեի գերոքյան, բայց այդ մնացածին գիտեի, որ Վերիկնազին պատճառով, որտեղ Վերիկնազը իմ հետ ասովորել ինստիտուտում, շատ ակտիվ հետաքրքիր տեցկին, Ափսոս հիմա մահացել է, ինքը արխայիկ տենց բաներով էր հետաքրքրված, պատկերներով հեսա ցույց կտամ։ Հա, ուրեմն այս Պանիվեժիսում, այս ոգևորության ալիքի վրա Քիքին առաջարկեց գրենք մանիֆեստ։ Եվ ասում է այդ բառը երրորդ հարկ, շատ լավ բառ է։ Արի թող չկորի այդ բառը, խումբ սարքենք։ Ու ես ու ինքը հյուրանոցում նստեցինք, գրեցինք, մի տող ես, մի տող ինքը, տարանք տղերքին ցույց տվեցինք, համաձայն ենք ստորագրենք տակը, սարքենք խումբ, ու գնանք Երևան, ես դիմում կտամ, որ անենք խմբակային ցուցահանդես։ Դա տղերքը միանգամից համաձայնվեցին, շատ ոգևորվեցին, էդ էլ ձեզ ասեմ, որ մեզ այդ առաջի երրորդ հարկից հետո ավտոմատիկ, միանգամից ընդունել են երիտասարդական սեկցիա, այսինքն նույնիսկ այս պաշտոնական բաներ են տվել, էլի, որ, ասենք, ընդհանրապես կրթություն չունեն, այս երբելով, պոլիտեխնիկ կրթություն, հա, նկարչական կրթություն չուներ։ Մի խոսքով, գալով արդեն Երևան և այդ խմբով տենց բաներած, մենք արեցինք ցուցահանդես Լեննականում, երրորդ հարկ տենց անով, խմբակային ցուցահանդես, իրանց նկարչների միության դահլիճում, այդ 88 թիվներ և հեսա մի հատ ֆոտո ցույց տամ, այս բեխերով մարդը նազարեցին, ժամանակ իմ բեխերով, և մորոքում և բեխերով շատ շպար ասեն, սա ես մեդալներ վնաս, Դե 88-ին արդեն գիտեք որ շարժումը սկսել էր, այդ Ղարաբաղի շարժում, եւ այլն, այս ցուցահանդեսը շատ էս տպավորիչ ցուցահանդես էր, մասնակցում ենք մենք նաեւ ուրեմն միտինգների, հակապատերազմական կամ ասենք բռնության դեմ մի հատ գործ ցույց տամ, որը արել էր Արշակը Նազարյան, կապված Սումգայիթի, ուրեմն դեպքերի հետ Արշակը նենց հետաքրքիր է թվերի գործերը։ Ինձ մոտ է, որ նոր էր ավարտել, ինքը նոր ավարտել միանգամից երրորդ հարկ, հա, այս տեսակ։ Ինձ մոտ ձեր մոտ էլ եթե դուք ուսանողներ եք, տենց կարող է տենց բան առաջանա, որ միանգամից ումեն ակադեմիական ինչ-որ բաները տենց մրցնել ժամանակակից արվեստի մեջ, հաճախ դա լավ է ստացվում, հաճախ ստացվում է երբեմն քիչ սյուրռեալիստական, բայց մեկ ուրիշ գործ էլ ցույց տամ Արշակից, սիրեք ոչ թե պատերազմեք, ուրեմն ՊՏՌ-ի տենց անիվա եւ դասական արվեստի գործ։ Հետագայում հիմա Արշակը ավելի աբստրակտ մինիմալիստական գործեր անում։ Երրորդ հարկի ամենատենց տպավորիչ
միասնական աշխատանքը դա այս ակցիաներ կամ performance-ը, որը մենք արել ենք 1988 թվականի սեպտեմբեր թե հոկտեմբեր այդտենց վերջի երևի նկարիչների միության վերջի համամեթենական տենց ցուցահանդես էր, այսինքն հանրապետական ցուցահանդես, որից գործեր ընտրում են ամեն համամեթենական, տենց բան կար էլի Սովետում։ Եվ մեր ակցիան կոչվում էր Անդր Շիրիմյան աշխարհից ողջույն նկարիչների միությանը։ Այս տեսակ այդտեղի վրա գրած դա Շիրիմյան աշխարհից ողջույն։ Ոյ հազար անգամ բացատրել եմ, այս գործը ուրեմն տենց կերպարներ են, որոնք սոցիալիզմը մերժում էր եւ հիմա մենք եկել ենք ու փնտրում ենք մեզ այդ գործերի մեջ, հա, ոնց որ չենք գտնում մեզ, ոնց որ բողոք, թե ինչի մենք անտեսված ենք սովետահայ արվեստի կողմից։ Ուրեմն հետո եղավ երկրաշարժ, գիտեք, մի քանի ամիս հետո այս երկրաշարժը համ Ղարաբաղի ուրեմն Ղարաբաղ կոմիտեին էին ձերբակալել, համ երկրաշարժը, մի խոսքով ասենք մի հատ ճնշող վիճակ, այս ցուցահանդեսը երրորդ հարկի մենք վերնագրեցինք 666 ակնարկելով Գորբաչովին, գիտեք, որ Գորբաչովի գլխի վրա ասես մի հատ հետք կար, ու ժողովուրդը երևի կան միջև մարդիկ, որ վստահ են, որ ինքը սատանա է եւ ինքն է կազմակերպել այդ ամեն ինչը ու այս միջև այսօր չլուծվող Ղարաբաղի հարցն է իր սատանայական ուրեմն գործունեության արդյունքը ինչևէ այսօր ես մտածում եմ որ մենք մի քիչ sense Գորբաչովին լավ չընկալեցինք կամ սա հակասական կերպար է Գորբաչովը տիպիկ սովետական ուրեմն մարդ է որը էլի դες դե ոնց է պատկերում որ ճամբարում, հա, այդ կոնցենտրացիոն ճամբարում ընտրություն լինի փոխեն ղեկավարի, չի լինի, չէ՞, տենց բան։ Մի հենց ընտրությունը եղավ, ինքը կորցրեց իշխանությունը եւ առաջացավ այդ բախումները։ Նույնը մեր մոտ եղավ, էլի, հա, ընտրությունների ժամանակ որ կոմունիստները կորցրին իշխանությունը։ Միջև այսօր պայքարում են, որ ընտրություն չլինի։ Ինչևէ, ուրեմն դուք տեսնում եք, հա, իմ աշխատանքները, այս լվացքի մեքենա, վրա գրած 666 միլիտարիստական լվացքի մեքենա։ Հա, դուք տեսնում եք Նազարեթին արդեն մորուքով, Նազարեթը նկատել էր, որ կարելի է դահլիճում փոխել պատերի գույնը, տեսնում եք սև գույնի են պատերը, շատ ցնցող ցուցահանդես էր, այն աստիճան պոպուլար, որ գինը բարձրացրեցին, մուտքի գինը բարձրացրեցին։ Ուրեմն այստեղ հենց ներս հրճես մտը դահլիճ, ուրեմն մի անգամից Արմենի Պետրոսյան Արմենի գործնա փշալարերով Վեներա էլի շատ տպավորիչ են լույսերը անգնում գունավորը չունեմ վիդեոյի մեջ կա երեք մենք այն ժամանակ ֆոտոապարատ չունեինք մի կարգին Ձև ու սպիտակ էր Աշոտ անում էր performance բայց ինչ-որ թարս ցույց տվի, հա, ոնց որ մի հատ էլ ֆոտո կա։ Հա, սկզբից էս պիտի ցույց տա։ Ուրեմն սենց այդ աղջիկը մազերը սենց կպցրած էր, բանին, հատակին, հետո Աշոտը կտրում է, Աշոտը ինքը հագել է իր հենց արվեստի գործից սարքած շոր, այնտեղ կախած է, էլի այդ տեսակն այս կտորից։ Սենց ինչ-որ շոր, սենց կտրտում է, հետո ալյուրով սրբագործում է այդ տարածքը, դե պատկերացրեք, չէ, ալյուրը ինչ կլներ, տարածվեց նկարիչների միությունով մեկ, հրաշալի, ուրեմն performance էր, Աշոտն ընդհանրապես լավ performance արտիստ էր, հիմա էլ երևի, էլ իր գործերից, Աշոտի, բավական տպավորիչ ուրեմն տենց գործեր իրան, ինքը, գիտեք ինձ ձևի արվեստագիր է, ընդհանրապես ինձ երրորդ հարկի տղերքը մեծ մասը,
Այն որովհետև բանտեղ չեն դնում, արվեստաբաններ եւ այլն ինչ են ասում, ասենց իրանցով։ Աշոտը միջին հիմա է դենտ։ Հետը խոսել չի լինում, էլի ասենք թե որ Աշոտ ինչ է սենց անում, բան։ Այս որտե իր անունն է, Աշոտ։ Որովհետև հենց սկզբից տենց էր, սրճարան որ նստում ենք խոսում ենք, նենց անհնար էր ինչ-որ մի բան համոզել կամ ինչ-որ ուսենց վայ Աշոտ։ Այս վայ Աշոտի մնաց Աշոտ։ Նախ որովհետև իր ազգանունը Ղազարյան էր եւ Աշոտ Ղազարյան մի այդպես հումորիստ կար, որը լավ չէր։ Պետք է կերծանում։ Ու քանի որ մենք բոլորս այս վայ Աշոտ, մնաց Աշոտ իր անունը։ Աշոտը նաեւ առաջի որ վիդեո արտ, հենց վիդեո կամերայով արված, այս գործը անպայման ուզում եմ դուք տեսնեք։ Վերնագիրը ես այդպես բոլորով ինչ եմ հավանում, Սուրբ Գաբրիել հրեշտակապետը չգիտես։ Մի խոսքով, բայց հակապատերազմական գործ է, արված է հենց պատերազմի ժամանակ 92 թիվերը, այսինքն ոնց որ հիմա ասենց, տենց կորցնում ենք տարածքներ, թե ինչ ենք անում, ձեռք ենք բերում, ասենց շատ վատ, մի հատ ճնշող միջավայր, այն ժամանակ էլեկտրականություն բան ամեն ինչ անջատված էր, ու Աշոտը արել է այս գործը, որտեղ այս հրեշտակը իր ասենց թևերը տենց գցում է ու գնում է պատերազմ։ Զարմանալիորեն վիդեոն չեն կարողam գտնենք ինչ է արել, չգիտեմ, բայց գոնե այս կադրը կա։ 99-ին մենք արել ենք մի ցուցահանդես Փարիզում, երրորդ հարկը «Իօգնություն» երկրաշարժից տուժած Սպիտակ քաղաքի շուրջը, գյուղերին օգնելու համար, կոչվում էր ավանգարդ արվեստը, հայկական ավանգարդը Փարիզում։ Երևի հաջորդ ցուցահանդես էր, չգիտեմ, բայց այդ ցուցահանդեսը մնացել է ամենաշատ նրանով, որ ոչ մի կին արվեստագետ չկա։ Տեսնում եք, բոլորը տղամարդ արվեստագետներ են, այս պահը շատ են սիրում շահարկել ֆեմինիստները, ասենք թե Սուսան Անգելամիրյան կամ Անժելան Հարությունյան, ինչևէ ուշադրություն չեն դարձնում, որ կազմակերպիչները կանայք են, ուրեմն կին կուրատորները հիշեք, չգիտես ինչի նախ տալիս են ուրեմն նախընտրությունը տղամարդ արվեստագետների։ Չինեմ լավ այրելի թե չէ, այս անիվները Արմեն Գևորգյանի գործով, այս-ի անիվը, դա նաև պլակատներ ցուցահանդեսի, տեսնում եք ուրեմն Կիքի գործերը, օդենիշտրնում, Վահանը, Ռումելյան, Աշոտը, Բայանդուր, Ստեղ այս սյունները ստեղ են դուրնա, և ամենամեջում Արայիկն է, Հովսեփյան Արայիկի ուրեմն շատ սկանդալային գործեր էր անում, անք դեցողի մեջ Արայիկը, որ ասեմ թե շատ ցանցով ցուցահանդես էր, չէ՞ շատ նորմալ լավ ցուցահանդես էր, հետաքրքիր է համեմատությունները, այստեղ դասական գործեր են կապված, որովհետև եկեղեցի է։ Սա մի եկեղեցի է, որտեղ անում է ժամանակակից արվեստի ցուցահանդեսներ։ Այս մեր ցուցահանդեսից հետո եղավ արգենտինական ժամանակակից արվեստի գործեր էին բերել, ասենք Ռաֆայել Սոտո եւ այլն, ցենց հետաքրքիր այս համադրություններ էին անում։ Բայց տենց առանձնապես չգիտեմ։ Ես այս ցուցահանդեսից ամենաշատ այս ֆոտոն եմ սիրում։ Սահակի, Պողոսյան եւ Արմեն Հաջյանի այդ ես եմ երկար մազերով։ Ուրեմն Սահակը Պողոսյան, այս տեսակ հետաքրքիր գործեր էր անում։ Հետև դուք տեսնում եք Աշոտի գործերը, բավական սկանդալային այդ տեսակ գործեր Աշոտից։
Ուրեմն Սահակ շատ հետաքրքիր արվեստագետ է, այս օրինակ հետաքրքիր գործ է, տեսնում եք ֆալոսները, որը ընդունված է կոչել վիշապաքար, դրված նավոս ոնց էր հայերեն աթարի մեջ։ Ուրեմն այս երրորդ հարկը Գարոն ամսագրում սենց է տպվել 90 թվի 1990 թվի ցուցահանդեսն է, երբ որ մենք Փարիզից վերադարձանք, արեցինք մի ցուցահանդես, որը կոչվում էր երրորդ հարկ պլյուս մինուս։ Այս առաջի պլանում, որ տեսնում եք, հա, էլի Սահակի գործն է։ Դե Արմեն Պետրոսյանի, դե Կարինե Մանցակյանի, այս գործերը Արա Հովսեփյանի գործերն են։ Այս պլյուս մինուսն էլ տենց բաններ, ցնցող, ասեմ հիացնող, երրորդ հարկը նապեր տենց ոգևորող ինչ-որ ազդեցություն էր թողնում, ու այս մի հարկն էր, հա, մյուս հարկը սենց էր, մինիմալիստական абստրակտ գործերով, ուրեմն մի հատ էլ նայեք Կարինե Մացակյանին, որ հիշեք իրան, այո, Կարինե Մացակյան, հիմա ինքը աշխատում է Բանգլադեշում, Մեղտեր Սեբաստացի դպրոցում, գագիկներ աշխատում։ Так, ուրեմն Քիքի, որ տես մի քանի խոսք ասեմ, Քիքի գործերի մասին, Քիքի, նայեք, այդտեղ մինիմալիստական փորձեր արեց, մինիմալիստական, բայց ամենաշատ ինքը արել է այս, որ կոչվում է բոբո, այս պատկերն է, անդադար նկարում։ Սիրում է արևելքի փիլիսոփայություն, 19-րդ դարի վերջի 20-րդ դարի սկզբի ռուսական փիլիսոփաներ, միստիկ, ուրեմն պարբերաբար անում է պերֆորմենսներ, ավելով, ամայման, ավելով, և նկարում ասենց կետնի վրա, շատ տպավորիչ է, ես շատ հավանում եմ իրա, այս աշխատել է եղանակը, մենք ունենք այս տիպի ակցիոնիստական, ասեմ, action painting-ի մեկ ուրիշ նկարիչ, Վահան Ռոմելյանը, նկարում է։ Երեք աբստրակցիոնիստներ բավական հետաքրքիր տեց մարդիկ են, մինչև հիմա, ասենք հենց հիմա նկարիչների միությունում էլի արել են ցուցահանդես եւ չգիտեմ Վահանը մասնակցում է թե չէ, բայց կարևոր չի, ուղղակի ուզում եմ ասել, որ աբստրակցիոնիզմը մնում է էլի մի նկարչության ձև, կերպարվեստի ձև, որը իր մեջ ունի ինչ-որ պրոտեստ առաջացնելու հնարավորություն, վրդովմունք առաջացնելու հանդիսատեսի մոտ, շատ լավ մի հատ արվեստագետ ունեինք, Սամվելը, կլասիկ Սամո ենք ասում, Ստեփանյան Սամվել, այս աշխատանքը ես հոտ է սիրում, կոչվում է սրճարանային ամառ, Ափսոս Սամվելը շուտ մահացավ։ Ուրեմն էլի աբստրակցիոնիստ, որ ասում եմ ստեղ հենդոյի գործը ուղղակի ավելի լավ է, ով հենդոն վարելով աշխատում, մինչև հիմա տենց է աշխատում, ապրում է Լոս Անջելեսում, տենց իմացեք, վայ ընդեղ Ջալոյան Վարդանն է երևում, այն Վարդանն է Ջալոյան, Դավիթ Կարյան և Մհերի հետ խոսում է։ Ուրեմն նաև ուզում եմ Կարոյին իմանաք, Մկրտչյան Կարո, որը այս պահին Շվեդիայում ապրում, բայց այս տեսակ հետաքրքիր մի հատ աբստրակցիոնիստ, տարօրինակ հավատացյալ, Կրիշնայի, գիտակցության, ուրեմն Մինաս Ավետիսյանի տղան է, Նարեկը Ավետիսյան, որը ձեռքերով, էլի,
տենց action-ին մոտիկ գործանում հղումը երևի այն առաջի նկարիչը մարդը առաջական որ հետք թողեց պատի վրա քարանձավի 1 միլիոն տարի առաջ ասենք եւ ուրեմն ուզում եմ ես մեր գրաֆիտին ցույց տալ երրորդ հարկ 92 թվականի ցուցահանդեսը որը մենք կոչեցինք համար 5 գրաֆիտի ուրեմն 92 թիվը ասում եմ ամենաճգնաժամային թիվն էր այս հայ-ադրբեջանական կոնֆլիկտի մեջ եւ էլի այդպես դժգոհություններ անդադ միտինգներ ուզում են իշխանությանը ստիպել հեռանալ եւ մենք դեմ որպես պատերժկա որպես այդպես Լևոն Տեր-Պետրոսյանի ես կոնկրետ աջակցություն այս տեսակ մի բան մտածեցի ուրեմն այդ հենց նկարչներության պատերն են պատերի վրա ենք նկարել այս այստեղ ավելի լավ է երևում ուրեմն որտեղ անջատված էր էլեկտրականություն ընդհանրապես այդ բաները եւ ջուրը հապվել են այ ամբողջ հապակը սեքտորմակվել է նկարչների եւ մենք ես ու քիչ մտածենք որ անենք ցուցահանդես որ աբստրակցիոնիստական այս ցուցահանդես է եղել բայց պատերազմը եւ արվեստը իր այդ բան քաղաքենիական իմաստը կորցրելը գալ նայել հիանա քանդվել են պատերը բացվել են եւ դեր այգումը գրավ ու Գագիկն էլ է մասնակցել է ցուցահանդեսին, ուրեմն զուգահեռ այս աբստրակցիոնիստները մի հատ այնց խումբ էին բացել, որը կոչվում էր բունկեր։ Նայեք, հենց որ սովետական միությունը վերջանում, միանգամից տնտեսական հարաբերություններն էլ փոխվում, չէ՞, շուկայական հարաբերություններ եւ այլն։ Ու օրինակ ոնց որ Նազարեթը արել էր գոյակ, հեսա ցույց կտամ։ Նենց էլ այս տղաները նենց նախաձեռնեցին աբստրակցիոնիստները մեր մի տեղ որ լինի որտեղ ոնց որ գալերեա կոմերցիոն մի քիչ իմաստով անունը ապաստարան իսկ Նազարեթն էլ այդ իր գոյակով շատ մի քանի տարի այդպես աշխատեց այդ գոյակ պատկերասրահում արեցին ցուցահանդեսներ Երևանում Մոսկվայում այս Մոսկվայի ցուցահանդեսից ֆոտոյա կոմերցիոն հաջողություն դժվարանում եմ ասել ունեցել են թե չէ համենայն դեպս հայ արվեստագետները միշտ կարողացել են գործեր վաճառել այսինքն տենց չի որ հայ արվեստագետների գործերը չեն վաճառվում ուրեմն Գարուն ամսագրի խմբագիր հիշում եք որ ասեցի որ Գրիգոր Խաչատրյանն էր եւ ահա Գրիգոր Խաչատրյանը որ ինքը աբստրակցիոնիստ էր 90 թվականին որոշում է վերջնականապես ուրեմն թողնել դա եւ հիշում եք Նազարեթը պատմում էր եւ ասեց որ Գրիգոր Խաչատրյանը չնկարված նկարները շարք ունի այսինքն երբ ինքը հանկարծ որոշում է դառնալ կոնցեպտուալ արվեստագետ Այդ կտավները մնում են եւ հետո այդ կտավները ինքը ցուցադրում է որպես իր շարված աշխատանքներ, սա է ամենահայտնի գործերից, սա իր կոչվում է մանիֆեստ, որով ինքը հռչակում է, որ ինքը անմեղ է, որովհետեւ խնձորը վերադարձնում ոնց որ նկատում եք եւ ինչ որ իմաստով սա նման է Մալևիչի սև քառակուսուն որ այսինքն վերջակետ է դնում, անցյալ այլևս չկա, մեղքերը եւ այլն այդ ամեն ինչը անցյալում են, դուք մարդ չեք, դուք Գրիգոր Խաչատրյանի ժամանակակիցներն եք, հռչակման նոր դարաշրջան եւ իհարկե իր ձայնը անապատում կամ ճողի վիճակում է եւ ինչքան ինքը փորձում է փոխել, շատ հաջող իհարկե ես վստահ եմ, որ ելի կշարունակի փոխել Ինչևէ նոր էպոխա է սկսվում Գրիգոր Խաչատրյանից հետո դա 1990 թիվն է պատահականորեն
ուրեմն դա համընկնում է, երբ որ ՀՇ-ն գալիս է իշխանության։ Միշտ տեսակ համընկնումներ կա եւ դա լավ է։ Ուրեմն երրորդ հարկից ոգևորված, երրորդ հարկին հակադրվելով եւ այլն, տենց մի հատ խումբ է ստեղծում երիտասարդական, որը հայտնի է իբրև ակտ խումբ։ Հենց 94-ին, մենք վերջի ցուցահանդեսը երրորդ հարկի եղել է 94-ին եւ հենց 94-ին մի քանի ամիս հետո այդ վերջի երրորդ հարկի ցուցահանդեսից բացվում է ակտ անունով ցուցահանդես, հեսա ցույց տամ այդ արվեստագետներին, դրանք կոնցեպտուալիզմ սիրող, հա, իրանք ասում են մաքուր արվեստ։ Հիշում եք Ջալոյանն էլ, որ փորձեց բացատրել, ինչ էին անում այս հետ պատերազմյան արվեստագետները։ Սենց մի տեսակ պահպանում են և ստրատեգիաներ մոդեռնիզմի ձեկով, և ոնց որ տեն նաև ինչ-որ անմիջական կապ հասարակության հետ, այդ տեսակ դեմոնստրացիա են անում, չէ՞։ Որի վրա գրած էր ուղղակի դեմոնստրացիա են կանում, հա, տենց որ ֆորմալ պահել կար։ Մյուս կողմից ես անձամբ մի քիչ այդքան լուրջ չի վերաբերվում, այս ցուցադրել եմ, տենց չի եղել, որ չեմ ցուցադրել։ Հանրապետական, ասենք Հայաստանի Հանրապետությունն ենք ներկայացնում Մոսկվայում, ես իրանց գործերը ցուցադրել եմ, բայց ես մտածում եմ, որ իրանք այն ամենայնիվ հələ ոնց ասած ուսանող են, նոր են ավարտել, տես մի հատ պահ կա եւ որոշ արվեստագետներ իհարկե փոխվեցին, օրինակ նայեք, այս աշխատանքը Վահրա Մաղասյանի գործն է, ակտի ժամանակ արված, տեքստի ուրվագիծը հիշեցնում է միաժամանակ և սլակ, և տնակ։ Ինքը այս տեսակ տեքստային գործեր էր անում, ոնց որ և Դավիթը կարյան տեքստային գործեր են անում, նույնիսկ ցուցահանդեսներ են արել, հենց տեքստ լանդշաֆտ անունով։ Ամեն դեպքում դա հետաքրքիր էքսպերիմենտներ են, հիմա մի քիչ ուրիշ ձևի աշխատում, Վահրամը, Աղասյան, ավելի ակտիվիստական։ Այդ ժամանակ նաև Գյումրիում սկսում են բաց հետաքրքիր բաներ արվել, գործեր, որովհետև ընդեր սկսում է բիենալե, Գյումրի բիենալե, մի քանի աշխատանքներ ցույց կտամ բիենալեից, սա Արևիկ Արիշատյանի և Ռուբեն Գրիգորյանի ուրեմն performance-ը խառոտեց մի բան, չգիտեմ ոնց ասեմ, ժամանակակից, հա, որտեղ հետքեր են թողնում, տարօրինակ վերնագրով Արևիկ Արիշատյանը միշտ սիրում է տարօրինակ վերնագրեր դնել եւ անպայման պետքա տրանսֆորմացիա բառը լինի, ինքը շատ է սիրում տրանսֆորմացիան, թե ինչպես հետքը դառնում է նշան, ուրեմն Արևիկից ես այս գործը անշուշտ ավելի եմ հավանում, հավատարմության գոտի, շատ ֆեմինիստական գործ է և ազդեցիկ գործ, Արևիկը ինքը նաև ցուցահանդեսներ է կազմակերպել, շատ ակտիվ է, ուրեմն կին արվեստագետ մեկ ուրիշ ուզում եմ ցույց տալ Աննա Բարսեղյան, երեխեք տեսնում եք ինչ ասա շշերից սարքած հենց ոնց որ զարդ լինի, ամբողջ նպակի ուրեմն այդ սանդուղքներն են։ Ուտոպիան անունով մի հատ կենտրոնի հիմնադիրն է, ինքը հիմա Շվեյցարիայում նաև կանաչների ակտիվիստ էր և ընտրվեց ուրեմն քաղաքային, Ժնևի քաղաքային խորհրդարանում, այն որ ճանաչեցին Արցախի անկախությունը, այ Աննան այդ տեղը։ Հատկապես այս պատերազմյան օրերին համահունչ մի հատ արվեստագետ և իր գործը, Ալեքսանդր Մելքոնյան, Սաշա ենք իրան ասում, և Սաշի հայտնի ուրեմն այդ երեխեք բաներ են, շինելներ են, հա, ինքը զինվորական էր, առաջի Ղարաբաղի պատերազմի մասնակից, հետո
դες բեկորային վնասվածքներ ստացել, անդտանջվում էր եւ շուտ մահացավ, ափսոս, որտեղ ինքը շատ հետաքրքիր արվեստագետ էր, նայեք էս էլ է իր գործը։ Ցեխով ուրեմն պատել էր իր մեքենան եւ քշել էր 100 կիլոմետր։ Սա արել են նախքան բիենալ է, որպեսզի Գյումրիի բիենալ են լինի, այդ սկզբից արեցին տենց մի հատ հետաքրքիր ցուցանվեր 100 կիլոմետր անունով։ Այ 101 ճիշտ է, չեմ 100 հիշում, 101, այո, կիլոմետր։ Հա, իր արվեստը ինքը կոչվում է military art։ Ուրեմն բիենալեի կազմակերպիչները այս 3 հրաշալի արվեստագետներն են։ Ազատը, դա այսօր է սկսել, ուրեմն եւ ազատը։ Ուրեմն նփակի մասին մի քիչ, ուրեմն նփակը մի անգամ ցես հետաքրքիր տեղ էր դառել։ Հիշում եք, որ Նազարեթն էր ձեզ պատմում, չէ՞ վայ թե Գյումրիում էր պատմում։ Հա, որ երբ որ ինքը մտալ է, տեսել է sense ինչ-որ տարածք, որի մեջ չի պատկերացրել ինչ ցուցահանդեսներ կարելի էր անել, բայց բավական հետաքրքիր ցուցահանդեսներ, սա Տիգրան Խաչատրյանի տանկն է, կրիզիս ցուցահանդեսում արված 1999 թվին, մի հատ էլ ուրիշ ուրեմն հա, էլի նփակում, նայեք տարածքին հետաքրքիր է ինքը օգտագործել, այս առաջի հարկն է, ոնց որ գարաժ լինի, հա, հենց տենց գարաժ էլ կոչվում էր ինստալյացիա։ Այդ ջուրը լցրած, հատուկ դրած այս փայտերը, որ մարդիկ դրա վրա գնան, որովհետեւ մի քանի սանտիմետր ջուր էր ամբողջ հատակը։ Հետո ուրեմն Դավիթն էր շատ լավ կարողանում օգտագործել այս տարածքը, նփակի շատ հետաքրքիր գործեր էր անում, Դավիթ Կարեյան, ուրեմն քաղցր ռեպրեսիա է կոչվում, իդեոլոգիայի գաղափարախոսության քաղցր ռեպրեսիաները 2000 թվականի աշխատանք, ուրիշ աշխատանք ցույց տան, որտեղ երևում է նաև տանկա Տիկոյի հետևը, տեսնում եք, այս ուրեմն կրիզիս ցուցահանդեսն է եւ Դավիթի ուրեմն ինստալյացիան է, տենց քանի որ անդադար ասում են ժամանակակից արվեստը աղբ է, հա, եւ որ ուզում եմ վիրան, աղբ է, հա, հենց այն աղբ է, հա, այսինքն նայեք արվեստագետը ձեզ ինչ մի բան է ասում, աշխատեք չվիրավորվեք։ Ուրեմն հա մոլախոտ չեն ասել, աղբը հիշում է։ Հա, ո՞ց է։ Ուրեմն զարմանալի է, որ մոլախոտերով գործ չի արել, ինչ-որ մեկը կարելի է անել։ Այո, հա, ճիշտ է, այդ օգտագործված բանը, հա։ Ուրեմն էլի Դավիթից գործ, հա, պերֆորմենս, գաստրիտ է կոչվում, գաստրիտը գիտեք ինչ է ստամոքսը որ կոչվում է գաստրիտ, մի բան, որը չեն կարող մարսեն, այսպես ասած, մեռած դեմոկրատիա աշխատանքն է Դավիթի, շատ տենց ազդեցիկ, նայեք, հենց նյութերը ուզացել բուրդ, հա բուրդ ասա, հողը, այս են հողով արած, այս սա շուր է, հողի հետ չրա, մի խոսքով տենց նյութերով էր աշխատում, տակ, ուրեմն Հարութը, Սիմոնյան Հարութի սկանդալային հայտնի գործը, Նազարը երբ պատկերացնում եք դուք գնաք հրապարակ հանրապետության եւ նայեք պատկերացրել մեծ տեսեք այս դերս պլակատ եւ ցուցահանդեսը կոչվեր պատիծային կողմ նվիրված է քրիստոնեության ընդունման 1700 ամյակի պատկերացրեք Նազարեթը ինչ ասում ոնց համեստ է սոսմա իրականում ավանգարդիստ է Նա որոշել է այս գործով անել պլակատ։ Բնականաբար եղավ սկանդալ։ Իրան նույնիսկ նա որ
ֆինանսավորում էր ցուցահանդեսը հանեց, կուրատորությունից վերջի պահի ինքը դառավ կուրատոր, ոչ մի կատալոգը չտպվեց, մի խոսքով ամեն դեպքում, բայց սա նուրբ գործ է։ Իրականում Հարութը Սիմոնյան, ինքը անարխիստ է, եթե իր այդ խոսակ, ինքը տիպիկ Նյու Յորքի անարխիստ, այն որ Occupy Wall Street և այլն։ Բայց նաև, որովհետև շատ հիացած է Վիգեն Թադևոսյանի մտքերով, այն որ ցույց տվեց ինձ նուրբ նկարիչ չէ։ Նաև այս գործի մեջ է կապեց մի առնետություն, ձերքերը հարաճել է չի, կարող եմ գաղտնիք ասել, ձերքերը Կարինե Մացակյանինն է, Հարութը փորձում է հագնել իր մանկության պատկերացմամբ Հարութի շորը, որը պիտի լիներ բարի պարող և պատերցիկ մանկության պատկերացմամբ շորը փորձում է հագնել։ Ուրեմն նպակը հիմնող արվեստագետը Սոնյա Բալասանյան։ Եվ Սոնյա Բալասանյանը ինքը պարսկահայ արվեստագետ է, Պարսկաստանում մինչև 79-ի հեղափոխությունը արդեն հայտնի է եղել, ցուցադրված է եղել, այնտեղ կա ժամանակակից արվեստի թանգարան իմիջայլոց։ Հետո տեղափոխում Ամերիկայում ունենում մի քիչ դեպրեսիաներ, հեղափոխական Պարսկաստանից, որից տենց իհարկե դուրս է գալիս, իրան շատ օգնում է արվեստը, ինքը արել է բազմաթիվ գործեր, ունի նույնիսկ պոեզիա գրած։ Պարսկաստանի շրջանը, ոնց որ հիմա, մի ավելի նկարչական շրջան ունի, բայց ավելի շատ մեզ հայտնի է, ստեղ ցուցադրվել է վիդեո արտով, ինստալյացիայով եւ պերֆորմանսներով։ Այս իմ սիրած պերֆորմանսներից մեկն է, որը վիդեո պերֆորմանս է, հաղպատում նկարված, բայ կարող եմ փոխել, նայեք։ Ուրեմն Հերիքնաս Գալստյանի գործը, ուզում եմ որ նայեք անպայման, որ ասեցի արխայիկ տենց բաներով էր աշխատում, նյութերով, եթե նկատել եք հայ արվեստագետներից շատերն են սիրում տենց արխայիկ նյութերով աշխատել, Հովհաննես Մարգարյանի գործը, նպակում ցուցադրված, որը ունի մի հետաքրքիր վերնագիր, խրոնոլոգիա կամ հատված պատմական ժամանակագրությունից։ Հովիկից մի հատ էլ գործ, Գյումրիում արված 98 թվականին, եղեք ես պատվանդանի վրա մի ժամանակ եղել է կանգնած Լենինը։ Ակադեմիայի դիմաց։ Ուրեմն 98, բիենալեն հենց 98-ից է սկսել, տևել է մի 10 անգամին է կարծեմ, 13-ն էր վերջինը։ Ուրեմն մեկ ուրիշ կոնցեպտուալ արվեստագետ Կարեն Անդրեասյան, շատ դժվար է իր հետ աշխատել, որովհետև ինքնից խուսափում է, բայց ես կարողացել եմ ցուցադրել իր գործերից շատ հետաքրքիր գործ է, անկյունա կոչվում 2001 թվական Գագիկ Չարչյան, ահա։ Հա, ուտոպիան է եղել, ականատ գալերիայում։ Ուրեմն էլի ես ասեմ, Հարութ Սիմոնյան, Կարեն Անդրեասյան, Գագիկ Չարչյան, Սամվել Բաղդասարյան, Կատրին Դեվիդը, կուրատորը, ուրեմն դոկումենտարի, Մանվելը Բաղդասարյան և Արեն Հովսեփյանը։ Ուրեմն Գեոկունստ էքսպեդիցիա անունով մի նախագիծ, որը ուրեմն միջավայրի հետ աշխատանք էր ենթադրում ինտերակտիվ։ Այո։ Այս որ դավիճը Կատրին Դեվիդի գրասենյակն էր։ Դոկումենտատասի։ Ուրեմն մի հատ ուրիշ պերֆորմանս տենց արտիստական խումբ, Վահագ Գալստյան, ճիշտ ասած հենց հիմա չգիտեմ Վահագը ինչով է զբաղված, բայց ինքը շատ ակտիվ էր նփակում։ Իհարկե զարմանալի է ռուսիկներով են, չէ՞։ Առաջին բանը որ մտքով անցնում է, ինչի լրիվ մերկ չէ։
հա եղբոր տղան, ուրեմն իր եղբայրն էլ է ակտիվ, բայց ուրեմն կարևոր դες գործերից Արաքս Ներկարարյանի գործը սկանդալային sense մի գործ, որը առաջի անգամ ստեղծուցադրեց Նազարեթը Կարոյան, ամերիկյան համալսարանի մի հատ արված ցուցահանդեսում։ Ուրեմն Արաքսը այս տեսակ գործեր էր անում, շատ ազդեցիկ, տրագիկ։ Հիմա էլ չի անում գործեր երեխեք։ Ուրեմն Մեհերը Ազատյան, մեր լավ արվեստագետներից ֆոտոներով եւ տեքստերով աշխատող, կոնցեպտուալ տենց արվեստագետ, այն ակտ գրուպան որ կար է, առաջի ակտ ցուցահանդեսում ինքը մասնակցել է, հետո դժվարանում եմ ասել, ինքը ոնց որ այդ խմբից տենց մի քիչ կողք էր, խմբի մեջ չկար ակտ խմբում, բայց մի խոսքով հետաքրքիր, Ազատը Սարգսյան, այն նույն Ազատը Սարգսյան, որ անում է պերֆորմանս Արգենտինայում, թե Բրազիլիայում, Սան Պաուլոյում, այդ որն է Սան Պաուլո, Բրազիլիա, չէ՞։ Հա, ընդեղի ուրեմն հիմա գիտեք ամբողջ աշխարհում կան արվեստի տենց մեծ ֆորումներ եւ այդ ֆորումներից մեկին մասնակցում Սոնա Աբգարյան, շատ լավ արվեստագետ, ակտիվ, միջև հիմա էլ, տեսնում եք հետաքրքիր ինչա նկարում, աղջիկ բացվող տենց դանակի նման, ուրեմն տենց խմբակին բաներ ցույց տամ, DVD հեղափոխության հետ մեր խումբն է, մենք անում ենք 2008-ից հետո տենց գործեր, հասարակական, մի ուրվական է շրջում Հայաստանում, բացարձակ դեմոկրատիայի ուրվականը, էլի ես ու Տիգրանը Խաչատրյան, այ Հովիկենց խումբը, Թումանյանի թանգարանում արած իրանց պրոյեկտն է։ Հա, հով իսկ սա արտ լաբորատորիան է, էլի, հա։ Մի բացատրի, որտեղ այսօր այնքան ակտուալ է այս տանկեր եւ այլն, որ sense իհարկե ջնջել են, չեն հիմա չկա այս պատի վրա, բայց հա, ուրեմն այս տեսակ գործերը երեխեք նայեք հայ արվեստում ինչքան տենց ազդեցիկ գործեր են, էլի իրանք են արել, Գարիկ Ենգիբարյան, Էդվարդ Ամրոյանի հետ, այս տանկը, կանաչ տանկը հայտնի Արտակ Գևորգյանի, Էլ ակտիվիստ քաղաքական տենց արվեստագետ, Արա Պետրոսյանի գործը Հայաստանի նվիրված, ուրեմն ուզում եմ նաև խոսալ մի քիչ Սոնայի մասին, Սոնա Ստեփանյան, որը կուրատոր էր, այս ցուցահանդեսը կոչվում է Քնածների արևը, Սոնան հիմա տենց միջազգային կուրատոր է, շատ լավ կուրատոր է, ես իրան շատ եմ հավանում, չքնողների, բայ կներեք, Սոնցը не спящих, չքնողների արևը, արթոնների, դա ուրեմն հեղափոխությունից առաջ էր, ինքը նենց էր զարմացել, որ եղավ հեղափոխություն 18 թվին, որովհետև իր այս ցուցահանդեսի տեքստի մեջ մի տեսակ պեսիմիզմ կար, ոնց էլ չի լինում, էլի, այդքան պայքարում ենք ու ոչինչ չի լինում։ Ուրեմն հետարքի մի հատ արվեստագետ, Արարատ Սարգսյան, այսօր իր ծնունդն է ի դեպ, ուրեմն հայ ժողովրդի պատմությունը կոչվում է գործը, ստեղծեց վիդեոյա, որ անընդհատ խշշոց է, մեկ-մեկ ինչ-որ բաներ է մեջ են գնում, շատ լավ գործ է։ Ես Արարատ Սարգսյանին ցուցադրել եմ իբրև կուրատոր, ինքը իբրև արվեստագետ։ Վենետիկի բիենալեում, ստեղ ինքը ինտերպրետացիա էր անում Սասունցի Դավիթ էպոսը, շատ հետաքրքիր մի գործ, ուրեմն այս տեսակ կոնֆլիկտային մի հատ գործ Սահակի կողմից, հետևում երեխեք իմ գործերն են երևում, ընդեղ մի հատ քանդակ է Տիգրան Մուրադյանի աշխատանքն է, այս ցուցահանդես 14 թվականի ցուցահանդեսը, Քայլ, այո, անունով, Դիանայի գործերն են ստեղ երևում,
հանդեպ Սոնա Աբգարյանի եւ մի հատ ուզում եմ վերջացնեմ, չէ, դրանով չեմ ուզում վերջացնել։ Մի հատ էլ ուրիշ ցուցահանդես կենսաստատման երկիր 16 թվականի պատերազմից հետո անմիջապես արված, ես եմ կուրատորը, Սոնայի գործնա, այդ կին, որը հոգնած է արվեստից, ստեղ երևում է Սամվել Բաղդասարյանի գործը, ես ուզում եմ որ դուք Սամվելից գործերն տեսնեք, տենց ֆորմալ, տենց հետաքրքիր գործեր էր միշտ անում։ Այո, այդպես գծի մեջ абստրակցիոնիստական եւ ամենավերջում ուզում եմ ցույց տամ Ղափանում արված ուրեմն մի հատ պրոյեկտ, նույն այս պրոյեկտի sense ոնց որ շարունակությունը անհնարին ընտրության հնարավորությունը անունով այդ տեսակ ցուցահանդես